Նաև գործարարներին ստանալ գազ ԵԱՏՄ շուկայի, ընդհանուր շուկայի գներով, կարող ենք ասել նաև ձևակերպել ներքին գներով, դա լրացուցիչ հնարավորություն կտա նվազեցնել ինքնարժեքում ծախսերը, մասնավորապես գազի գծով իրականացվող ծախսերը և առավել մրցունակը դարձնի հայկական ապրանքը։ Նշեմ նաև, որ էլեկտրոէներգիայի շուկայի նաև ազատականացումը կամ միասնական շուկայի ձևավորումը նաև լրացուցիչ նաև այդ ուղղությամբ և նաև արտահաման ուղղությամբ հայկական էլեկտրոէներգիայի լրացուցիչ հնարավորություններ կստեղծի։ Առաջին ուղղությունը, որ մենք ունենք ներդրումների մասով, դա օրենսդրական փոփոխություններն են, որոնք իրականացնում են կառավարության ծրագրում ֆիքսել ենք մի քանի ուղղություն, դա պետական մասնավոր համագործակցության մասին օրենսդրական դաշտն է, մյուսը օտարերկրյա ներդրումների մասին օրենքն է, որի փոփոխություններով մենք առավել թափանցիկ ենք դարձնում դաշտը, իսկ պետական մասնավոր համագործակցությամբ հստակ ֆիքսում ենք այն մեխանիզմները, որոնք անհրաժեշտ են պետության կողմից ծրագրերում մասնակցության առումով, հա, թե ինչ ձևով պետությունը պետք է մասնակցի, դա կոնցեսիա է, դա երաշխիք է, դա լրացուցիչ սուբսիդավորում է, այսինքն այս մեխանիզմները։ Նշեմ, որ մենք նախատեսում ենք նաև թիրախավորված որոշակի մոտեցումներ որոշակի ոլորտներին, մասնավորապես, ինչպես գիտեք, առանձնահատուկ կարևորում ենք թեթև արդյունաբերության, կոշիկի, կաշվի ոլորտի շուկաները, և այս ուղղությամբ ծրագրում նախատեսել ենք, որ լրացուցիչ մենք աջակցության մեխանիզմներ կֆիքսենք, այժմ մշակում են այդ աջակցության մեխանիզմները, և մենք հույս ունենք, որ այս ուղղությամբ մեր իրականացվող քայլերը հնարավորություն կտան ոլորտը շատ արագ զարգացնել, քանի որ հնարավորությունները բավականին մեծ են, և մենք տեսնում ենք նաև լուրջ արտահաման շուկաներ այս ուղղությունների մասով։ Նշեմ, որ մեր համար նաև կարևոր ուղղություններից մեկը մարզային ծրագրերն են, որոնց կարևորությունը պայմանավորված է նրանով, որ իրենք ստեղծում են աշխատատեղեր և մարզերում, և սահմանամերձ համայնքներում, և այս ուղղությամբ մենք նախատեսում ենք աջակցության այս ծրագրերի աջակցության մեխանիզմներ մշակել, մասնավորապես դա հնարավորություն կտա ինչպես նրանց ներգրավող բարկերի սուբսիդավորում իրականացնել, ինչպես նաև այլ աջակցության մեխանիզմներ, մասնավորապես օրինակ արտերկրի մեր սփյուռքահայերի ներգրավվածությունը, հիմք ընդունելով տվյալ տարածքում նրանց հետաքրքրությունը որոշակի ներդրումներ իրականացնելու մասով։ Այո, հիմա ներդրումների մասով ես ձեզ ներկայացնեմ, ասեմ, որ երկու ուղղությամբ ես ձեզ կարող եմ տվյալներ ներկայացնել, մեկը դա մեր կողմից իրականացվող մոնիտորինգում գտնվող ներդրումային ծրագրերն են, այս փուլում պետության կողմից մասնավորապես տնտեսական զարգացման և ներդրումների նախարարության կողմից մոնիտորինգի են գտնվում 66 ներդրումային ծրագրեր, 17 թվականի համար այդ ծրագրերի ծրագրերով նախատեսված է մոտ $500 միլիոն ներդրում և մոտավորապես 7000-ից ավել աշխատատեղերի ստեղծում։ Ընդամենը ես կարող եմ նշել, որ հուլիսի 1-ի դրությամբ արդեն իսկ այդ 66 ծրագրերով իրականացվել է $220 միլիոն ներդրում և ստեղծվել են մոտ 2700 աշխատատեղեր։ Դա մեր 66 ներդրումային ծրագրերի մոնիտորինգի արդյունքն են, որում սրանք ներդրումային ծրագրեր են, որ պետության կողմից տարբեր տիպի աջակցության գործիքներով, աջակցության տարբեր գործիքակազմերով ստացել են աջակցություն։ Հիմա ես դա 17 թվականի մինչև հուլիսի 1-ը ստեղծված ներդրումներ են։ Հիմա ես 2700 աշխատատեղ ասեմ հիմա, մասնավորապես դրանք հիմնականում ստեղծվել են գյուղատնտեսության, դրանք հանքարդյունաբերության, ճարտարագիտության կամ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում, տեքստիլ արդյունաբերության ոլորտում, խմիչքի արդյունաբերություն, դեղագործություն,
սննդի արդյունաբերություն և ոսկերչություն։ Հիմնական երեքը դա հանքագործություն, թեթև արդյունաբերություն և գյուղատնտեսություն։ Դա մասնավոր ներդրումները, չէ՞, դրանք բոլորը մասնավոր ներդրումներ են։ Մոտ 50%-ը ուղղակի ներդրումներ են, մոտ 50%-ը վերաներդրումներ տեղական կազմակերպությունների կողմից։